Ռոջան, չգիտեմ ինչա կատարվում, ես Facebook-ը ինքը իրան գցում է դուս, անջատվում է եթերս, կհասցնեմ, իշքան կհասցնեմ, ասել կասեմ, եթե չէ վիդեո կանեմ կգցեմ։ Այս քաղաքի այս գժանոցը, որ կազմակերպել են ոմանք, սաղ հենց հիմա ուղեղներից հետ հանեք, որ ներսը կարա կռիվ լինի, ներսը կարա պատերազմ լինի, հայը հային մորթի, իրար խփեք, իրար սպանեք, այտենց հարց չի լուծվում։ Տենց հարց չի լուծվում, այդ ուժեղ տղություն չի, ուժեղ տղությունը եթե ընդ կողքներս լնեիք, 40 քանի օր սաղը տները, սաղը ավտոների վրա դրոշը խփած, եսի միշտ կապիկ եք լողացրել, այսօր վիձիցիլի ցենտր տղեկ եք հելում եք քաղաք, ջարդեք, փշրեք, էդի Նիկոլինը չի, արա, էդի մերն է։ Ձեր արածը ինչ է, էտա ձեր հարգանքը զոհվածների հանդեպ, էտա ձեր պահվածքը, էտա ձեր պատկերացումը լավ տղա ալնելու մասին։ Վիդեոներ են ուղարկում, ինչ եկել է, մեկը մտել է դուխի է վեկալու, մեկը, ասենք եթե մտել ես վրեժ լուծես, տված հողերի դիմաց կամ այդ զոհված երեխեքի հիշատակի համար, մի դուխի արժեր էդի, թե միջեք դեղի փողը, պրոստը հավաքեք տենց, յանի ինչ, իշքան լավ տղա կար այս օրերին, առաջնա գծում էր, թարգեք ստե լավ տղա խաղալը, անցավ, այդ ձեր էտապը անցավ, կակ էդքան էներգիա ունեք, էդքան թարմ եք մնացել այսքանից հետո, մենք ենք, որ վրներս հալ չկա, ինքնա կազմակերպվեք, սպասեք սաղ տղեքը իշն են, սաղ իշնում են հեսա, տեսեք ինչ են ասում, ոնց ենք ուզում, ըստ այդմ շարժվեք, այդի կլնի լավ տղություն, ոչ տես ձեր կապիկ լողցնոցիները, ինչ վերաբերվում ես, ես չգիտեմ ինչ բառով ասեմ, այդ ստորագրություն, այդ պայմանագիր, ես ինչ ունեմ խոսալու, ունեմ Նիկոլի հետ, հիմա, հլը որ, քանի մենակ եմ, մինչև տղեքը իշնեմ, այլևս չլսեմ քեզանից, որ դու ասես ես գլխավոր գերագույն, ես իմ ինչն եմ, իշքան գլխավոր գերագույն տղեկ կան, սաղ կրվի դաշտում էին, թե կենթանի, թե զոհված, իրանք են մենակ գերագույն գլխավորները հայ ազգի, ես քո դեմքով գլխավոր գերագույն չեմ ճանաչել ու չեմ ճանաչում առավել ևս հիմա, որ այդքանից հետո կարում ես մտնես եթեր ուխմիլկով, ժպիտով, եսի մինչով երեխեք են մահացել, 2000-ից 2002 թիվ ցելի պակալենի մահացելա, դու մտել ես նորից քո այդ զոմբիներին կաչատ ես անում, բանը կոռուպցիա, օլիգարխ, կոռուպցիա, օրը դուք հիվանդ եք սաղդ, հո դուք անասուն չեք, արա, դուք հասկանում եք, որ երեխեք են մահացել, աշկներից դեմը երեխեք են մահացել, ինչ կոռուպցիայից ես խոսում, ինչ թազա մանիպուլյացիաներ ես խոտ տալի, ինչ թազա զոմբիներ ես զավադի տանում վրեժ լուծեք, ումից վրեժ լուծեն, արա, ումից վրեժ լուծեն, սահմանին մեռած հայերը քեզ քիչ են, ուզում ես մի հատ է ներսը սարքես խփոցի, ուզում ես մի հատ է ներսը արուն թափի հայի, դու ինչեր են ես մտածում, ինչի մասին ես դու վաբշե, ինչ ցինիկ բաներ ես անում, ինչ ցինիկ ստատուսներ ես գրում, օլիգարխ, կոռուպցիա, օլիգարխ, կոռուպցիա, արա դու ուրիշ բան գիտես վաբշե, մեկ է քո դիմակից բացի, դիմակ դերեք գնացեք կռիվ, 6-րդ պալատն է, ես չեմ հասկանում, ինչ ես անում, ով ես դու վաբշե, ով ես դու այդքանից հետո 30 ես, հլը հրաժարական չտաս, հլը մտնես եթեր, հլը մի հատ էլ ժպտաս, մի հատ էլ կուրաժի տնես, մի հատ էլ ասես ես գերազանց կատարում եմ իմ պարտականությունները, դու ոչ մի բան էլ գերազանց չես անում, բացի սաղից մեջքից խփելուց, ոչ մի բան, ինքդ էիր հելի ազգային ժողով ասում էիր, եթե մի հատ լուրջ որոշում լինի, ես առանց ազգի հետ քննարկելու չեմ անի, որոշում չեմ կայացնի, ոնց ես կայացրի բա, տենց էր պետք ու վсё, ես առավոտից ինձ ստիպում եմ, առավոտից ինձ համոզում ու խնդրում եմ, որ մաքսիմալ քաղաքակիրթ եթեր անեմ,
Ուրա քո այդ թայֆետ ուր էր։ Այդ պահապաններից մինչև եսի մինչեր ուր էին։ Դու ուր էիր։ Կնոջս ղրկել եմ առաջնագից։ Ումա պետք։ Երբ ես ուղարկե, ինքդ գայիր։ Պաշտոնով պետք է զբաղացնի, տայիր կնոջդ դու գայիր։ Չնայած գայիր մենակ խանգարելու էր, քո պանիկայով, քո մուտիլով կեքով, քո ամեն ինչով։ Փառք ասու, որ չես եկի։ Բայց մեծ մի փրթի, որ դու գլխավոր գերագույն եսիմ ինչ ես, ախես դու ինչի գլխավոր գերագույն, ինչն ես դու։ Հարբած մտնես եթեր այսքանից հետո քմծիծաղով խնդալով, հա, ես ինչ եկել եմ այսքո որոշումից հետո, այդ մեռած երեխեքը հերթով դեմքները աշկից դեմով գնում է, չի պրծնում այդ կադրը, հասկանում ես դու։ Չնայած դու որտից հասկանաս այդքան բան։ Դու որ այդքան բան հասկանայիր, այսօր այս վիճակով չէին կլինի սաղս։ Գլխավոր գերագույն, հեսա գլխավոր գերագույն տղեկը իշնելու են։ Տուգանքներով ես վախացնում, դատելով ես, արա սաղ կյանքս գլխիցդ մեծ աստղեր եմ տեսել, Նիկոլ։ Դու ինձ դատելով ուզում ես վախացնես, դու ուզում ես տուգանքով վախացնես, այդ չի ձեր թափը, այդ չի ձեր տղա եղածի հասկացողությունը։ Այս սաղ ես ինչ կատարվավ, էդի քո մեղքն է, որ ասում են ստիպված է ստորագրե, այդ ստիպվածի համար ես մի բան կասեմ, երբ որ ջայել երեխեքը գիտակցված, որ ես իրանց սպանելու են, իրանք հետ չեն եկի ասելով, որ մեզ ստիպում են մեռնել, իրանք այդքան տղա են, այդ քեզ դրանից ավել ինչ պետք է ստիպեին, որ քաքել ես տակդ, ես իմ ինչ ես ստորագրում, մի հատ էլ ես կոռուպցիա, օլիգարխ, նորից զոմբի լեդդ խոդի ես տալի։ Բայց ապրանքները, որ գրում են հետդ ենք, արա ինչի հետ եք, դրա ինչի հետ եք, արա։ Արա իմ համար ցավ է, որ ազգի մեջ կան այդ աստիճան ուղեղները անջատ, դա զոմբի չի, էդի արդեն զոմբի չի, սամանին էլ կային քո զոմբիներից, խաբար ես, հենց իրանք են մեշկից խփողը, հենց իրանք են հետևից հաչացողը, հենց իրանք են մարդու գլխին սարքողը, այդ քո զոմբի կուտոկն է, սաղ քո զոմբի կուտոկն է։ Այսօր էլ քաղաքացիական պատերազմ ես հրահարում, վրեժ լուծեք, առաջի վրեժը քեզնից է լուծելու, սաղ հայ ազգի էությունից։ Դրել ես մել ես հովանավորում, ես իմ ինչ ես թայֆիտ ես հովանավորում, պդած տմարդ թայֆիտ, այդքանի տեղը զենք առնեիր, այդքանի տեղը զոնավարժություն անեիր, այդքանի պատերազմի մեջի երկիր ես։ Ինքդ քեզև նուշատեսար է, որ դու նենց կոսմո դեմք ես գլխավոր գերագույն մտնես եթեր, հարբած, գղտաս, փնթի պայես քեզ, սաղ աշխարը խնդում է, որ դու քեզ ասեմ, եսի մեր պարտությունը չի, մենք չենք կրվե, ես երթվել եմ, հիմա էլ եմ երթվում, մենք կրելու ենք, ու այդ քո ասած հաղթելու ենք չի, եթե ես մինչև ես չէի արտահայտվում, այդ որ հաղթելու ենք, հա ինչն ես հաղթելու, ինչն ես հաղթելու։ Այ ես ասում եմ հաղթելու ենք, ես գիտեմ ինչն ենք հաղթելու։ Դու չգիտեմ, դու կրված ես, դու պաժիզնի կրված ես, դու պարտված երևույթ ես, դու կրված էություն ես, դու գոյություն չունեցող աուրա ես, դու չկաս, ես քո պարտությունն է, ես դու ես կրվե, ես դու ես խայտարակ եղե, ոչ թե հենտեղեք ովքեր լացելով հիմա հետ են գալի։ Ում այդ խոսալ չի լնում։ Ու դու այսքանից հետո հələ ասում ես վրեժ լուծենք, ես բանը պարտականություններս վատ ես դու։ Դու вообще adekvat ես։ Դու вообще հայ ես կամ մարդ ես։ Դու կարաս այդքան, մի հատ զոհված երեխու ծնողի աշկի մեջ նայես։ Այդքան դու կաս, ես չգիտեմ ինչ ասեմ, ես քեզ, քո թայֆին, вообще որտից դուք եկական գա գլխներից, ու ձեզ պահել են, այս խայտարակությունը ապահովել են,
հենց քո զոմբիները քեզ դուխ տալով, իրանց էշ խելքով, որ բացատրում ես, ասում ես, արա, չէ, սենց չի, սենց է, էսի սխալ է անում, էսի սենց չպետք է անի։ Վայ, չէ, կեցե մեր վարչապետը, դե մի ձեր վարչապետա խառը գրկվեք ու մի հատ իրար բացատրեք ինչ կատարվավ։ Նորից էշեշ գրեք հետը տենք։ Արա, ինչի հետ եք ախր, այ դեբիլ, ինչի հետ ես, արա։ Որ երգիրդ վարի է, դու դրա հետ ես ու դու հայ ես։ Են Ամերիկայի զիբլանոցից են չաստիկա խառը մինչև ստե ես Սորոսա թուլեք։ Արա ծպտունները չլսեմ, ես ասում եմ, եթե կա վրեժ լուծելու մենակ ձեզնից է։ Այդ ձեր զոմբի դեբիլ ուղեղները անջատած փդած կուտոկից է, որ դուք եք մեծարում մարդկանց, ումսկի իրանց տանը չեն մեծարում։ Դրա համար այսօր այս օրի ենք։ Ծպտուններդ ոչ միտեղ չլսեմ, ես ես ասում եմ ձեզ, ես ես ձեզնից պահանջում եմ լյուբոյ կրված իրական հայի անունից, դուք հայ չեք, դուք զիբիլ եք, դուք հայի զիբիլ եք, դուք իրավունք չունեք ոչ եթեր անելու, ոչ վաբշե երևալու այդ ձեր մնդար դեմքերով, այդ ձեր տուպոյ դեմքերով, աստվածաշունչը վեկալեք, դնեք բանք հարոզեք, իրար ատել, սրաները հետևից հաչակ աբիժնիկի պես, երբևէ մեկըտ, այդ չստիկնոցից մինչև ստեի կներեք, կանայք, կներեք, մինչև ստեի ես զոմբի բոզի տղեքը, մեկըտ կակ այդքան եղել եք, այդքան դեմներս կայնեք խոսակ, այս կրվի օրերին էլ կնգա փեշերի տակ մտած ստատուս գնեն սրաներան քնը, դուք եք տղարա, կամ դուք եք հայկին, Արա ձեզ այնքան բան կա ասելու, անելու, ես պրոստը խելքի չեմ գալի մինչև հիմա, ես ուզում եմ ես ամեն ինչը մարսեմ, մի հատ տղեքս գնտենամ, գրկեմ, պաչեմ, նստենք սաղս, լացենք, հանգստանանք, արա դրանից հետո ես չգիտեմ դուք սաղըտ ուր եք մտնելու, ուր եք փախնելու դուք սաղըտ, ու մի մտածեք, որ մի հատ նորից եմ ասում, կներեք ինձ հայ կանայք, բայց չեմ կարա ուրիշ բառով ասեմ, Այդ Ամերիկայի բոզի տղեկից մինչև ստեինը, չմտածեք ընդե հերու եք կորակ, փրգվակ, չմտածեք տես բան, այս մոլորակում ձեր համար ստեղծված տենց ծակ չկա, որ մտնեք ու պաղկվեք, մենակ ասում եմ, այս ամեն ինչը մեզ մարսել է պետք, դժվար մարսվող բան է, ընտանիքս իշնում է պոստերից, Վայ ձեզ, ու Նիկոլ, աշխատի չմտնես եթեր, աշխատի չերևաս վաբշե, տեղից ես խաղթված սաղիս ներվերը ավելի մի գրգրի, ու չփորձես հանգարց, կռիվ հրահրես հայերի մեջ, կռիվ անողներդ, վրեժ լուծողներդ, այդ տափակ զոմբի բոզի տղեկըտ են, դրանց պատկերացնում ես ինչ կանենք, ասենք գցում ես ոտի տակ, էլի դու քո արևին անես թռնես էլի, մարտի մեկ ես թազա ուզում սարքես։ Ինչ էլ լնում է Սերժը ծախեց հողերը, Քոչարյանն է ծախե, Նիկոլը մեղք չունի։ Կոնվենցիան, որ ընդունել է Սերժն է ընդունել, Նիկոլը մեղք չունի։ Բա այ իդիոտ, խիենք հեղափոխություն արի, արա։ Բա որ այդքան չկաս դու, որ չկաս այդքան, որով ինչ արելա դու այսօր չկարանաս դեմն առնես։ Ինչ գլխավոր գերագույն Դու մինիմալ չգիտեմ ինչ ես, ինչ ես, եթերից հետո պետք է գան ձերբակալեն, այս եթերից հետո պետք է գան տուգանեն, այնքան դատ եք ու տուգանեք հոգնեք, ինձ դատիկ ես, տղեկս իշնում են, շշկռեք հանգարց, չշշկռեք, արա թուրքից չենք վախցել, թուրքի սնարյադից մեր ավտոմատով չենք վախեցել, ով ես դու վաբշե, ինչ ես դու վաբշե, Հերիքա մեղքը բարդ ես սրաներա վրա, ինձ ստիպել են, ես չեմ Քոչարյանն, ես չեմ Սերժն, կոռուպցիա, օլիգարխ, կոռուպցիա, իդիոտ ես դու արա, երեխեք են մեռել, տվար, ժողովուրդ,
ինքնակազմակերպվեք, ոչ մի իդիոտի չթողեք քաղաքում բան թելադրի, կանոն, բան ջարդի։ Այսօրվանից սկսվում է ներսի թշնամու մաման լացացնելու օրը։ Ժողովուրդ, երթվում եմ, մենք չենք կարվել։ Այս մեր պարտությունը չի, մեզ պրոստը մեջքից խփել են։ Այս Նիկոլի պարտությունն է, Նիկոլի խայտարակ էության ոչնչություն ըլնելու պարտությունն է, այս մերը չի, մենք կարվող ենք, մենք միջ է վերջ մերը պահող ենք, մենք հետ բերող ենք, էսի վերջը չի, Նիկոլը չի որոշում, արա Նիկոլը ով է, Նիկոլը չի որոշում, Նիկոլը չի որոշում զոհված երեխեքի ծնողի վրեժի լուծման չափաբաժինը, Նիկոլը չի որոշում հողը ինչքան մեզ մնա, Նիկոլը ոչ մի բան արած չունի այս երկրի համար, ոչ մի բան, չի կարա ինքը մի բան արած ունենա, ինքը իր տան համար արած չունի, արա, Նիկոլը այնտեղ ենա, որ գաղութում հեռախոս հաուզ է զանգի տուն, հետո գնաց է պետին ասել, այդ խինքը հեռախոս ունի, ես չունեմ, հարիվին տվել են պոլով, այդ է Նիկոլը, արա մի հատ զոմբի չտենամ, չլսեմ հելնի ելույթ ունենա ստատուս գրի, արա երթվում եմ, ձեռներիցս չեք պրծնի, մեկը հանգարց գրի Նիկոլ հետըտ ենք, նույն դավաճանն է, նույն տվարն է, Նիկոլի ինչի հետ եք, արա մի հատ նստեք անալիզ արեք, մի հատ անուն ունեք ես կյանքում, մի տվեք պոլով Նիկոլի անվան հետ, Նիկոլը պոլին հավասարացված էություն է, ժողովուրդ, էսի վերջը չի, ես ձեզ երթվում եմ ամեն ինչով, տղեքը իշնում են, թիկունք եղեք սաղիս, իրական հայերին եմ դիմում, են զոմբի անոցը, են փդած բոզի տղեքի կուտոկը 1000 անգամ կներեք, ես չեմ կարա ուրիշ ձև, դրանք հայ չեն, դրանց հայ պրիզնատեկողը հայ չի, թիկունք եղեք իշնող տղեկին, մենք ձեզ պահինք սահմանում, դուք մեզ պահեք ներսում, պահեք ատամներով, մենք կյանքի գնով պահեցինք ձեզ, պահեք մեզ տեղ, այս ամեն ինչին պտի վերջ դրվի, ցանկացած տրված հողի միլիմետր պտի հետ բերվի, երթվում եմ ձեզ, երթվում եմ, կազմակերպված ու միասնական եղեք, թիկունքներիս եղեք, դեմ դուրս չգաք, ոչ մի զանգվածային անկարգություն թույլ չտաք, ոչ մի ձև, ոչ մի սադրանքի չտրվեք, այդ իդիոտի, այդ մանիպուլյացիան, այդ թալանել են երկիրը, կոռուպցիա, մի երկու հատ իդիոտ հելնումա ջան, մեր հզոր վարչապետ, բա իդիոտներ, բա ասում էիք Տիգրան մեծն է, Տիգրան մեծը հող էր վեկալում, էսի հողա տալ, ինչ Տիգրան մեծ, էսի կակ մաքսիմում, էսի կարալնի համբարձում չնչինը, ինչ Տիգրան մեծ, խելքի եկեք ժողովուրդ, մենք մինչև այսօր նորմալ ղեկավար չենք ունեցել, նորից եմ խնդրում, թիկունք եղեք, անկարգություններին թարք տվեք, մեր այսօրվա ամեն մի քայլը ճակատագրական է, ամեն քայլի վրա լավ մտածեք, վերլուծեք, գցեք բռնեք, այդ զոմբիներին, արա այդ դեբիլ, այդ անասուններին, որ գրում են հետըտ ենք, հողեր տվիր մենք հետըտ ենք, մոլորակի վրա ոչ մի լեզվով, հələ չկա դրանց արժանի քֆուր, դրանց ոչ ներում կա, ոչ էլ իրավունք ունենք թույլ տանք, դրանցից մեկը լպտա, ստատուս գրի, եթեր մտնի, քաղաքում ազատ ման գա, դրանց սաղի տեղը Բաքվում է, քանի Բաքուն դրանցն է, օր է գալու Բաքուն էլ է մերն ըլնելու, էլի եմ ասում, ընդամենը թիկունք եղեք, ձեզ մենակ հող չէ, ձեզ սիրտ էլ ենք վերադարձնելու, ինձ թվում է այս ամեն ինչ ասեցի,
ամեն վերլուծություն թողում եմ ձեզ իրական հայերին, սրտացավ իրական հայերին, են մնացածը բառախլու են, որոնցից հեսա շուտով կազատվենք, լավ մնացեք, ժողովուրդ դուխից չընկնեք, էլի եմ ասում, այս մեր պարտությունը չի, մենք չենք կռվել, մենք կռվում ենք, մենք կռվել ենք, թքած ունենալով բոլորի վրա, ովքեր փորձել են խանգարեն կամ արգել են մեզ կռվել, մենք կռվել ենք ու հələ կռվելու ենք, իր մոր փորից հələ չի ծնվել մեկը, ով կարա մեզ արգելի կռվել մեր հողի համար, կլնի Պուտին, կլնի Պուտինի պապան, կլնի Նիկոլը իրա չգիտեմ ինչերով, արա ով ուզում ալնի, մենք ենք մեր հողի տերը, Երևի այսքանը ժողովուրդ էլ եմ ասում, խնդրում եմ դուխից չընկնեք ոչ մեկը, մենք չենք կռվել, Նիկոլն է կռվել, Նիկոլ իր պարտությունով սաղ կյանքը կաբրի, եթե կարանա, մեծ հաղթանակներ են մեզ սպասվում, մեծ, շատ մեծ, համախմբված եղեք, թիկունք եղեք, գիտակից եղեք, դուխով եղեք, շարունակեք մնալ իրական հայ, Աստված բոլորիս հետ